Բարի օր, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում պատերազմի և խաղաղության լուսաբանման ինստիտուտի Հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ կանցկացնի քննարկում խտրականության դեմ օրենքի ընդունման անհրաժեշտությունն ու խտրականության դրսևորումները Հայաստանում թեմայով։ Մեր քննարկման բանախոսներն են այսօր Նոր Սերունդ Մարդասիրական ՀԿ-ի ղեկավար Սերգեյ Գաբրիելյանը, Նոր Սերունդ Մարդասիրական ՀԿ-ի աշխատակից Արման Սահակյանը, Արման Սահակյանի փաստաբան Մարո Խաչատուրյանը, իրավունքների պաշտպանություն առանց սահմանների ՀԿ-ի իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանը և Եվրասիա համագործակցության հիմնադրամի ծրագրերի ղեկավար Իզաբելա Սարգսյանը։ Շնորհակալ եմ հարգելի բանախոսներ մեր հրավերը ընդունելու համար։ Ես ուղիղ եթերով մեզ հետևող գործընկերներին հիշեցնեմ, որ այս տարվա մայիսի 14-ին Երևանի կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատարանը բավարարեց Հայաստանի Հանրապետության երեք քաղաքացիների հայցը ընդդեմ իրավունք թերթի, որտեղ դեռ 2013 թվականին հոդված էր տպագրվել ընդդեմ քաղաքացիների ատելության և խտրականության կոչերով, իսկ մի քանի օր առաջ, ինչպես գիտենք, նաև դատական վճիռը հրապարակվեց, ըստ որի թերթի խմբագիրը, որը նաև Նյութի հեղինակն էր, պարտավորվում է հրապարակայնորեն ներողություն խնդրել այդ քաղաքացիներից և յուրաքանչյուրին 300,000-ական դրամի չափով գումար վճարել։ Ես հիշեցնեմ, որ մենք նաև մեր քննարկմանը հրավիրել էինք իրավունք թերթի խմբագիր Հովհաննես Գալաջյանին և նրա փաստաբանին, ցավոք նրանք հրաժարվեցին մասնակցել մեր քննարկմանը։ Այնուամենայնիվ, սկսելով մեր քննարկումը, կխնդրեմ, որպեսզի Մարո, դուք, քանի որ փաստաբանն եք հանդիսանում Արման Սահակյանի, նախ և առաջ ներկայացնեք դատական վճիռը, որ հրապարակվեց, և արդյոք Հայաստանի դատական պրակտիկայում սա առաջին դեպքն է, որ նման գործերով բավարարվում է հայցվորի դիմումը։ Խնդրեմ։ Ուրեմն խոսեմ վճռի մասին սկզբից։ Նախ, չնայած որ մենք բավական աշխատել էինք սույն գործով և ունեինք ակնկալիքներ սպասելու դրական արդյունք, այնուամենայնիվ ողջունելի եմ համարում նման վճիռ ունենալը, հաշվի առնելով հենց այդ հանգամանքը, որ այսպիսի գործերով, որտեղ մանավանդ բավական մեծ է հիմքերը ատելության և խտրականության հարահարման, և կա կոնկրետ պաշտպանված հիմք, որով դրսևորվել են այդ գործողությունները, դեռևս դատական պրակտիկա չունենք։ Խտրականության գործեր կան սահմանադրական դատարանի որոշումներով, սակայն կոնկրետ նման գործերով պատվի և արժանապատվության մասով մենք չունենք։ Սույն գործի համաձայն, հաշվի առնելով նաև, որ յուրաքանչյուր վճիռ իհարկե հրապարակվում է Հայաստանի Հանրապետության անունից և բնականաբար արդեն Հայաստանի Հանրապետության հեղինակությունն է ցույց տալիս, այս առումով իհարկե ողջունում եմ սույն վճիռը, հաշվի առնելով նաև արդեն իսկ բացասական նախադեպը կոնկրետ նույն հոդվածի վերաբերյալ, երևի տեղյակ եք, 16 հայցվորների հայցը մերժվել էր, որտեղ դատարանը փաստորեն գնահատել էր որպես կարծիքի արտահայտում, հոդվածում տեղ գտած արտահայտությունները, հետևաբար արդեն իսկ բացասական հիմքի վրա ունենալ նման վճիռ արդեն իսկ բավական ձերբերում է։ Խոսեմ գործի հանգամանքների մասին և անդրադառնամ, թե կոնկրետ որոնք են հաստատվել և որոնք են մերժվել։ Ներկայացրել էինք հայցադիմում կապված զրպարտիչ և վիրավորական արտահայտությունների փոխհատուցման մասով, կոնկրետ զրպարտիչ էինք դիտել հոդվածով տեղ գտած արտահայտությունը այն մասին, որ իմ վստահորդները հանդես են եկել որպես Անուշ և Ինգա Աշակյանների հալածանքի մասնակիցներ, և այս մասով բավական մեծ հանգամանալից դիտարկումներ էին կարել, ինչին և դատարանը նույնպես անդրադարձել էր, հավաստելով, որ իսկապես այս դեպքում մենք գործ ունենք փաստի հետ, կոնկրետ իրական գործողությունների հետ, որոնք սակայն չեն ապացուցվել գործի քննության ընթացքում, ինչպիսի ապացուցման բեռը տվյալ դեպքում արդեն կրում էր պատասխանող կողմը, այսինքն կոնկրետ լրատվամիջոցը։ Եվ հենց այդ փաստի հիման վրա դատարանը հաստատել է սույն գործով, վճռով, որ որևէ փաստացի իրական տվյալ գործով չկա և ապացույց չի ներկայացվել, որ իմ վստահորդները հալածել են Անուշ և Ինգա Աշակյաններին, ընդ որում դատարանը մեկնաբանել էր նաև հալածել տերմինը, նշելով, որ հալածել ըստ Աղայանի բարարանի, իրենից ենթադրում է հետապնդում իրականացնել, ճնշել։ Եվ այս մասով, քանի որ կոնկրետ ապացույցներ չկային, դատարանը արդեն իսկ բավարարել է մեր հայցը,
անդրադառնալով նաև ոչ միայն հերթման պահանջի բավարարմանը, այլ նաև փոխհատուցման հարցին, որի մասին ավելի ուշ կխոսեմ։ Վիրահորական է դիտել հենց նույն հիմքի վրա, որ փաստացի որևէ տվյալ չունենալու հիմքերով, փաստորեն լրագրողը չստուգելով որևէ տվյալի ճշմարտացիությունը, կատարել էր արտահայտություն, որը մենք դատարանում վիճարկենք կոնկրետ ազգի և պետության թշնամի արտահայտությունը։ Դատարանը նույնպես անդրադարձել էր թշնամի բառի մեկնաբանությանը, նշելով, որ թշնամին դա որոշակի պայքարի մեջ գտնվող հակառակորդն է, և այս դեպքում նույնպես չունենալով որևէ փաստացի տվյալ, այսինքն կոնկրետ փաստացի տվյալների բացակայության հիմքում լրագրողը ստուգում չիրականացնելով նյութի, կատարել էր վիրավորական արտահայտություններ։ Սրանք դրական կողմերն են վճռի, որոնք բնականաբար նշում եմ նույնպես, որ լավ ձեռքբերումներ են, իսկ անդրադառնալ մի քիչ բացասականի, ինչը օրինակ մեզ չի գոհացրել։ Մենք սույն գործով ներկայացրել էինք նաև ատելության և խտրականության հրահրման փաստի ճանաչում, և արդեն դրա հետևանք որպես, որպեսի դատարանը պարտավորեցնի պարտասանող լրատվամիջոցը հրապարակի դատարանի եզրափակիչ մասի հատվածը, որտեղ նշվում է, որ պատասխանողի կողմից կոնկրետ ատելության և խտրականության հրահրում է դրսևորվել։ Այս մասով, որքան էլ որ տարօրինակ է, մենք անձամբ ես որպես փաստաբան բավական աշխատել էի հենց իրավական հիմքը ցույց տալու համար, այսինքն օրենսդրական բացի պայմաններում աշխատանքը շատ բարդ էր, չունենալու խտրականության մասին օրենք կոնկրետ մեծ դժվարությունները առաջ էին կանգնել, և այս դեպքում բավական մեծ աշխատանք եմ տարել հենց ցույց տալու համար, որ մեր սահմանադրության 6-րդ հոդվածի համաձայն արդեն միջազգային պայմանագրերը, որոնք վավերացվում և հաստատվում են պետության կողմից, ունեն ուղղակի կիրառելիություն։ Հետևաբար խնդրել էի դատարանին, որ անմիջականորեն կիրառվի սահմանադրության 14-րդ հոդվածը և Եվրոպական կոնվենցիայի արդեն 14-րդ հոդվածը և 17-րդ հոդվածը, որը ատելության հրահրումն է արգելում։ Սակայն այս մասով դատարանը կոնկրետ նշված արտահայտությունները դիտարկել էր, այսինքն հաստատել է դրա արտավորող բնույթը, բայց դիտավորությունը, դատարանը նշել է, որ դիտավորությունն ուղղված էր կոնկրետ իմ վստահորդների պատիվն ու արժանապատվությունը վիրավորելուն, և չէր իբրև թե մենք չենք ապացուցել այն հանգամանքը, որ դիտավորությունը ուղված է եղել ատելության դեպքում և խտրականության դեպքում, դիտավորությունը պետք է ուղված լիներ կոնկրետ իմ վստահորդների գործունեությունը դադարեցնելուն։ Սույն հանգամանքը բազմաթիվ անգամ իմ կողմից կրկնվել է, հենց նույն հիմքի վրա էլ աշխատել ենք։ Դատարանը տարօրինակ ձևով նշել է, որ որևէ ապացույց մեր կողմից այդ մասով չի ներկայացվել, և ապացուցման բեռը դրվել էր հենց մեր վրա այդ մասով։ Հաշվի չառնելով իհարկե մի հետ պրակտիկան, որը ես իմ ամփոփ ելույթում մանրամասն ներկայացրել էի։ Խնդիրն այն է, որ խտրականության գործերով ապացուցման բեռը հայցվորը գրում է այնքանով, որքանով, որ փաստերի ամբողջականությամբ կարողանում է ցույց տալ կոնկրետ այդ խտրականությունը, ասենք հենց դրսևորելի առերևույթ, որից հետո արդեն ապացուցման բեռը, այդ մասով երևի իմ կոլեգաներն ավելի մանրամասն կխոսեն, ապացուցման բեռն ինքնըստինքյան արդեն փոխանցում է պատասխանող կողմին։ Հետևաբար այս մասով արդեն դատարանը, երբ որ ապացուցման բեռը դրել է մեր վրա, նշելով քաղաքացիական դատավարության օրենսգրքի սահմանված կարգը միայն, իրավաչափ չեն գտնում, և այս մասով մենք իհարկե վճիռը կբողոքարկենք։ Շատ լավ, հասկանալի է, շնորհակալ եմ շատ մանրամասն ներկայացնելու համար։ Ես կխնդրեմ այժմ, որպեսզի դուք, հա, Արման և Սերգեյ, ներկայացնեք, հա, գործի մասին փոքր ներկայացրեց փաստաբանը, այլ ավելի շատ խոսենք խտրականության դրսևորման ձևերի մասին, այսինքն հրապարակումը, հա, լրատվամիջոցով ևս մի միջոց է, բայց դրանից հետո ինչ հետևանքներ է ունեցել, հա, այսինքն այս հրապարակումը ձեր կյանքում միգուցե հետապնդումներ են եղել, հա, այս հրապարակումից հետո, կամ ընդհանրապես մյուս այն քաղաքացիների նկատմամբ, որ նման էլի կոչերով հոդված է տպագրվել։ Բարև ձեզ, ես նաև ուզում եմ ավելացնեմ, որ Մարու Խաչատրյանը նաև հանդեսանում է նոր սերունդ մարդասիրական ՀԿ-ի փաստաբանը, մենք ունենք ևս մեկ գործընդեմ իրավունք թերթի, և տադագան գործը դեռ շարունակվում է,
Այսինքն դա նույն այս գործերի ճիշտ շարունակությունն է։ Այսինքն մի քանի հոդված է եղել։ Իրավունք թերթը ոչ միայն զրբարտել էր 16+, այսինքն 60, հա, քաղաքացու ներկայացրել էր Facebook-յան, նաև հետապնդումներ էր կատարել նոր սերունդ հասարակական կազմակերպության, արադավորելով և խտրականության կոչեր հրահրելով իր թերթում, ներկայացնելով թյուր ինֆորմացիան նոր սերունդ հասարակական կազմակերպության ընտանուր գործունեությանը և թյուր ինֆորմացիա է ներկայացրել իր ՄԺԿ-ի ընտանուր աշխատանքների վերաբերյալ։ Ինչ վերաբերվում է խտրականության կոչերը, ինչ կա, ինչ ունենք և ինչպիսի հետևանքներ կա, երևի յուրաքանչյուրս մեր մասով կներկայացնենք, թե ինչպիսի հետևանքներ ունենք, այն որ իրավունք թերթի հրապարակումից հետո անմիջապես շատ հետաքրքիր հարց ու պատասխաններ եղավ Հ-սպորտի և երիտասարդության հարցերի նախարարության տեղնախկին աշխատակից Արմեն Պապյանի հետ, որտեղ արդացոլվեց մեր գործունեության աշխատանք ընդհանուր, բարձրաձայնվեց, թե մենք պաշտպանում ենք կոմիկներին և նման ոնց կարելի է նման հասարակական կազմակերպությունը աշխատի, և մենք բավականի շատ փաստեր բերեցինք, որ նախ կոմիկ չէ, նույնասեռական է, բացի դրանից էլ մարդը հավասար իրավունք ունի Հայաստանի Հանրապետությունը, նաև այն երկրում, ի դեմս, ով վավերացրել է բոլոր միջազգային պայմանագրերը և հանդիսանում է Եվրախորհրդի անդամ։ Ասեմ, որ այդ հարց ու պատասխանները բավականին երկար տևեցին, դա եղել է բանավոր խոսակցությունների միջոցով, երբ որ ներկայացվել է, դա մեր կազմակերպության հանդեպ արդեն եկած տարբեր պետական կառույցների հակակրանքներ, ինչը չի կարելի ասել միջազգային կազմակերպությունների գործընկերի իրավապաշտպան կառույցների հանդեպ, ովքեր որ կանգնեցին և հասկացան, որ դա իրավապաշտպանության մասնիկ է և մենք պատրաստ ենք պաշտպանելու, նաև մեզ միացան մեր միջազգային գործընկերի իրավապաշտպանները և եթե դուք տեղյակ եք, հայտարարություն հրապարակվեց, որին ստորագրեցին բավականի չափ միացան բավականաչափ, թե քաղաքացիական հասարակության կառույցներ Հայաստանից և միջազգային արտասահմանից, թե իրավապաշտպաններ, անհատներ։ Խտրականության ոլորտին անդրադառնալիս ես կարող եմ ասեմ, որ խտրականության են վերաբերվում խոցելի խմբերը Հայաստանի Հանրապետությունում, ովքեր որ կարել է մատների վրա հաշվել այդ խոցելի խմբերին, հատկապես խոցելի խմբերին, դրանք նույնասեռականներն են, թմրամիջոցներն երկրային օգտագործողներն են, կոմերցիոն սեռական ծառայություն մատուցող կա Նայք են, կրոնական և ազգային փոքրամասնություններն են, բայց ասեմ, որ միևնույն ժամանակ նաև իրենք իրենց խմբերը իրենց մեջ ունեն այդ պրոբլեմները, այսինքն մի խումբը մյուս խմբին չի ընդունում, օրինակ մեր հանդիպումների, քննարկումների արդյունքում պարզվեց, որ երեք խմբերից կրոնական և ազգային և սեռական փոքրամասնություններ, այսպես ասեմ, երեք խմբերից նույնասեռականները, սեռական փոքրամասնություններն ավելի հանդուրժող դուրս եկան և ավելի պատրաստական դուրս եկան կանգնելու և բարձրաձայնելու կրոնական և ազգային փոքրամասնությունների հարցերը և պաշտպանելու նրանց, քան հակառակը։ Խտրականության դեպքերը նաև կասեմ, որ կան քրեակատարական հիմնարկությունում, բանակում, ես պատմիցս ասել եմ դրամասին, բուժ հաստատություններում, գործատուների մոտ, պետական և մասնավոր, ինչպես նաև որոշ հասարակական կազմակերպությունների մոտ, որոնք իրենց ներկայացնում են որպես ազգասերներ և հայկական ավանդույթի կրողներ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, ես կխնդրեմ Արման, որպեսի դուք ներկայացնեք, հա, որպես նոր սերունդ մարդասիրական ՀԿ-ի աշխատակից և ակտիվ քաղաքացի, այ կոնկրետ որտեղ, հա, որ ոլորտներում է ձեր իրավունքները խախտվել և այս հոդվածների հրապարակումներից հետո կոնկրետ, հա, ինչ խնդիրներ եք ունեցել, որոշակի հետապնդումներ կամ այլ, հա, խնդիրներ, եթե եղել են ձեր անձնական կյանքում։ Շնորհակալություն բարև ձեզ նախրիավերքի համար, դեռևս երբ խոսում ենք խտրականությունից, պետք է անդրադառնալ դեռևս մեր կազմակերպության գործունեությանը և նորություն չէ, որ կազմակերպությունը լինելով իրավապաշտպան կազմակերպություն չի դրսում որևիցե խտրականություն, որևիցե անձի կամ խմբի, սոցիալական խմբի նկատմամբ։ Սա դեռևս գործունեությունը իրականացնում է բավական երկար տարիներ և հատկանշական է այն փաստը, որ ուրեմն Facebook-յան ասուլիսից հետո, ինգավ Անուշ Արշակյանների Facebook-յան ասուլիսից հետո և նրանք դրանից առաջ ԶԼՄ-ների միջոցով տարածվեց այն լուրը, որ բավականին խտրական մոտեցում և ատելություն ունեն
Եվրատեսիլ 2014-ի հաղթող Կոնչիտա Վյուրստի նկատմամբ իր սեռական կողմնորոշման կենտրոնային ինքնության հիմքով ընդհանուր միջև համատելով նրանց հոգեկան հիվանդների հետ, այստեղ առերեսում են երկշերտ խտրականության։ Այստեղ մի հանգամանք է շատ պարզ եւ հատկանշական, որ խտրական մոտեցումը դրսևորվել է ի սկզբանե, երբ իրավունք թերթի հոդվածագիր Հովհանես Գալաջյանը պարզապես ընտրողական մոտեցմամբ ընտրել է այն 60 քաղաքացիներին, ովքեր չգիտես ինչու պարզապես հայտնվել են այսպես սովետական միության պայմաններին համաձայն ինչ-որ սեք ցուցակում, որոնք ըստ իրեն համարվում են ազգ եւ պետության թշնամիների զուտային պատճառը, որ պաշտպանում են բոլոր անձանց հավասար իրավունքների իրացման պայմանները Հայաստանի Հանրապետությունում։ Այս պարագայը միանշանակ հատկանշական է, որ ես ինքս, եթե անկեղծ լինեմ, չեմ հիշում, թե արդյոք ես մասնակցել եմ այդ Facebook-յան ասուլիսին եւ արդյոք հարցադրում կատարել եմ այդ խմբում, չհասական չգիտես ինչու իմ անունը փաստացի միտումնավոր հայտնվել է այս եւ ցուցակում։ Այստեղ արդեն փաստական հանգամանքներ են իհայտ գալիս, որ միանշանակ հետապնդումները եղել են դեռևս դրանից առաջ եւ դա պարզապես լավագույն եւ բաց հարթակ է եղել, որտեղ հնարավորություն է եղել մեր անունը արտարծել որպես ազգի եւ պետության թշնամիներ։ Սա խտրականության այդպես հրահրման առաջին հատվածը։ Դրանից հետո հենց հոդվածում նշվել է կոչ անել այն անձանց, ովքեր հայտնվել են այս ցուցակում, չբարևել, զրո հանդուրժողականություն, գործատուներին կոչ են արել ազատել աշխատանքից, այսինքն այնպիսի արտահայտություններ, որոնք միանշանակ անզեն աչքով չլինելով իրավաբան եւ չտիրապետելով, հա, իրավաբանական տերմինները, միանշանակ կարելի է հասկանալ, որ դա խտրականության հրահրում է եւ ատելության կոչ հասարակությունում պարզապես չընդունել այն անձանց, ովքեր պայքարում են արդարության եւ հավասարության համար։ Ես եթե կարելի է մի ավելացում անեմ, քանի որ կար շատ կներեք, Արմանը չնշեց, բայց ես ավելացնեմ, որ անմիջապես հոդվածի հրապարակումից հետո Արմանի մեքենայի դիմացի ապակին էր եղել կոտրված վիճակում, ինչեւ հիմա մենք չենք փոխի այդ ապակին, նույն տեսքով է, բացի դրանից շատ ցավալի է, որ մենք դիմեցինք, երբ որ դիմեցինք ոստիկանություն եւ խնդրեցինք, որ ոստիկանությունը փորձի ապահովի մեր անվտանգությունը, Հայաստանի Հանրապետության ոստիկանությունը պաշտոնապես պատասխանեց, որ այդ ծառայությունները վճարվել է եւ մենք պետք է դիմենք հատուկ Տիկնապահական ծառայությունը եւ այնտեղից ստանանք համապատասխան պաշտպանություն։ Մինչդեռ մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս կարելի է փաստել, որ չենք կարող ոստիկանության կողմից ստանալ լինել պաշտպանված։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Հա, եթե կար, խնդրեմ, շնորհակալ եմ։ Ուրեմն, սույն թեմայի հետ կապված եմ ուզում լրացման են որպես փաստաբան, գործի հանգամանքների հետ կապված, ուրեմն, գործով եւ ես, գործով եւ նոր սերունդի գործով, որը նշեց Սերգեյ Գաբրելյանը, մենք խտրականության փաստը ու ատելության փաստը հաստատելու համար ներկայացրել ենք լրատվամիջոցի եւ նախկին հրատարակումները եւ արդեն գործի քննության ընթացքում կատարված հրատարակումները։ Բավական շատ հրատարակումներ են կատարվել, որտեղ ուղղակիորեն նշվում է, որ նպատակ են հետապնդում դադարեցնելու իմ վստահորդների կոնկրետ նոր սերունդի գործունեությունը։ Եվ հենց վիճարկվող հոդվածում, որի մասին մենք հիմա ունենք վճիր, նույնպես նշված է, ուղղակիորեն նշված է գործունեությունը դադարեցնել, ու կոնկրետ ոլորտներ են նշում, թե որ ոլորտներում միաժամանակ չսահմանափակելով այդ ոլորտները։ Եվ այս հանգամանքներում կարծում եմ արդեն իսկ հավաստի էր։ Այստեղ մի փոքր կուզենայի խոսեի մի քիչ, եթե կարելի է, միատեսակ իրավիճան հետ կապած։ Լավ, Հասմիկ, որպեսի դուք հա ներկայացնեք օրենսդրական կարգավորումների մասին, այսօրվա օրենսդրությունը որ կա, քրեական օրենսգիրքը Հայաստանի, որքանով է ապահովում ատելության եւ խտրականության հա դեպքում մարդու իրավունքների պաշտպանություն եւ արդյոք կարիք կա առանձին խտրականության դեմ օրենք հա մշակելու, թե ոչ, խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ ես կսանկանայի միջև հարցին պատասխանելը, նշել, որ կոնկրետ ինձ համար, որպես իրավապաշտպան եւ այս ոլորտում գործունեություն ծավալող, իրապես դրական քայլ եմ դիտարկում նման որոշման կայացումը։ Վերջիվերջո մենք տեսանք որոշում, որ նման հարցերին, վիրավորանքին, զրպարտության, այդ դիֆամացիա ասվածին անդրադարձ կատարվել է եւ ընդհանուր միջև օգտագործվել են նախադեպեր, եվրոպական կոնվենցիայից, մեկնաբանություններ, միջնախադեպային իրավունքից եւ
սա պետք է բնականաբար դրական քայլ ձեռնարկել եւ ակնկալել ավելին եւ հետամուտ լինել, որ ավելին տեղի ունենա։ Ինչ վերաբերում է օրենսդրության առումով, ցավոք սրտի օրենսդրությունը այս առումով բավականին թերություններ ունի, օրենսդրությունից բացի իրավագիրար պրակտիկայում, հա, այդ խտրականության վերաբերյալ քննարկումները, դրա պահանջատեր լինելը խտրականությունից տուժված անձանց իրավունքների պաշտպանության մասով շատ քիչ կարող ենք հանդիպել եւ այս կարող ենք նիսկ ասել, որ վերջին 1-2 տարում է, որ այս ոլորտը մեր եւ օրենսդրության մեջ քննարկումների եւ պրակտիկայում, հա, քննարկումների տեղի թեմա, հա, հանդիսանում է։ Ինչ ունենք մենք ներկայումս եւ ինչից է բխում օրենք ունենալու անհրաժեշտությունը։ Եթե մենք փացենք մեր իրավական ակտերը, օրենսգրքերը, որ ունենք, հա, կարող ենք տեսնել բավականին մեծ ցանկ օրենսգրքերի առանձին օրենքների, հա, իրավական ակտերի մեծ ցանկ, որ ինչ որ չափով դրույթ պարունակում են հավասարության վերաբերյալ, ինչպես նաև խտրականության արգելքի, հա։ Առաջինը հենց սահմանադրությունն է, որի 14-րդ հոդվածը նշում է հասարակության եւ խտրականության արգելքի մասով։ Եթե խորանանք, ունենք մի շարք այլ իրավական ակտեր, կրթության մասին օրենքը կարող է լինել քրեական օրենսգիրքը, որ իրենցում մեկ կամ երկու դրույթով նախադասություն փոքրիկ պարունակում է հետեւյալ արտահայտությունը, օրինակ, որ հավասարության սկզբունքը պետք է ապահովել կամ խտրականությունը արգելքում։ Սակայն, ինչու՞ է կանոնում խնդիրը։ Այդ դրույթները, որ կարող ենք տարբեր իրավական ակտերում տեսնել, այնքան դեկլարատիվ են, հա, հրճակագրային եւ ծրված օրենսդրության մեջ, որ կոնկրետ այս գործի պարագայում, եթե մենք ունենք խտրականությունից դժված անձ, չի կարող խտրականության որպես դժող պահանջել իրավական մեխանիզմ կիրառելով եւ ճանաչվել որպես խտրականության դժող, որովհետեւ չկա այն մեկ իրավական յութաիրավական հիմքը, որին հղում կատարելով կարող ենք ասել, որ կոնկրետ անձը դարձել է խտրականության զոհ։ Սրա տրամաբանական շարունակությունը հանգեցնում է նրան, որ չունենք նաև խտրականության այդ դասական իմաստով տրվող սահմանումը, հա։ Իսկ ինչ է ասում, որ խտրականությունը այնպես նման իրավիճակում գտնվող խտրականությունը, հա, նման այնպես նույն վիճակում գտնվող անձանց նկատմամբ դրսևորված տարբերակված մոտեցումն է, որը օբյեկտիվ հիմնավորում, ողջամիտ հիմնավորում չունի։ Եվ որպեսի կոնկրետ դեպքում եւ նման դեպքերում այդ կոնցեպտը մենք կարողանայինք օգտագործել, պետք է այդ խտրականության սահմանումով տրվող պրիզմայով անցկացնեինք, որոշենք ինչքանով է տեղ ունեցել տարբերակված վերաբերվում, որը կոնկրետ հանգամանքում եղել է, հաստատի անձը կրել է, հա, այդ ոչ բարենպաստ եւ տարբերակված վերաբերմունքը, գտնվել է այլ անձանց հետ հավասար վիճակում, նրա պաշտպանող հիմքը, հա, այդ հատկանիշը եղել է, չափանիշը եղել է զուտ այն հանգամանքը, որ հանդես են եղել որոշակի, հա, կոնկրետ պարագայում LGBT համայնքի շահերի իրավունքների պաշտպանությամբ, եւ փաստացի այս ամենը, որ դրսեւորվել է, որևէ հիմնավորում, ողջամիտ բացատրություն, օբյեկտիվ հիմնավորում չի տրվել, կոնկրետ ինչպես թերթի կողմից, այնպես էլ այդ անձի, ով նյութը հրապարակել է, եւ որպեսի մենք կարողանային կոնկրետ դեպքը խտրական ինչան այդ սահմանման իրավաբանական եզրույթի պրիզմայով անցկասնել եւ ցույց տալ, որ տեսեք, մենք ունենք խտրականության զոհ դժուած անձ, մենք պետք է նախ ունենայինք այդ սահմանումը որևէ տեղ իրավական ակտում դրսևորված, եւ շատ լավ կներ, որ դա լիներ մեկ միասնական համապարփակ ակտ, որը կտար նաեւ խտրականության պաշտպանող բոլոր հիմքերը, ինչպես նաեւ տեսակները, որովհետեւ մենք չունենք մեկ կոնկրետ տեսակ խտրականության, այլ եթե նայենք եվրոպական իրավունքը, գոյություն են բազմաթիվ տեսակներ, որ տարբեր հանգամանքներում, եթե մեկ, հա, դասական իմաստով խտրականություն չի դրսևորվել, ապա մեկ այլ հանգամանքում դա կարող է այլ տեսակ որպես մեկնաբանվել։ Սակայն այսօր մեր ոչ օրենսդրության մեջ, ոչ իրավական պրակտիկայում մենք չենք կարող այս ամենը ցույց տալ, որովհետև չունենք օրենք, չունենք այդ սահմանումը եւ չունենք տեսակները։ Շատ լավ, հասկանալի է, շատ շնորհակալ եմ։ Հասմիկ, ես կխնդրեմ Իզաբելա, որպեսզի դուք ներկայացնեք, հա, որքանով եք նախ կարևորում հաստորեն, հա, առանձին խտրականության դեմ օրենք ունենալու այդ հանգամանքը, եւ կոնկրետ Եվրասիա համագործակցության հիմնադրամը, այս համագործակցություն հիմնադրամը ինչ քայլեր է այսօր կատարում արդարադատության նախարարության հետ, ինչ բանակցությունների փուլում եք, որպիսի նման օրենսդրական նախագիծ մշակվի վերջի վերջո։ Խնդրեմ։ Նախ եւ առաջ ասեմ, որ ես
մի փոքր Սերգեյ ասացի հետ չհամաձայնեմ կամ լրացնեմ, հա, իրականում մենք մեծ հետազոտություն ենք իրականացրել եւ խտրականությունը մի խնդիր չէ, որ վերաբերում է մարգինալ փոքրամասնություններին։ Իրականում խտրականությունը մի խնդիր է, որը վերաբերում է բոլորին, այդ թվում օրինակ կանանց, ովքեր կազմում են մեր բնակչության ամենաքիչը 50%-ը։ Դա վերաբերում է հաշմանդամություն ունեցող անձանց, որոնք մոտ 25,000 հոգի են Հայաստանում, բավականին մեծ թիվ է։ Դա կարող է վերաբերել անձանց ազատակ զրկված, դա կարող է վերաբերել, այսինքն, եթե դուք նայեք խտրականություն հասկացությանը, դուք կտեսնեք, որ ցանկացած ոք Հայաստանի Հանրապետությունում այս կամ այլ իրավիճակներում կարող է խտրականության զոհ լինել։ Հա, այսինքն դա կարող է վերաբերել աշխատանքային հարաբերություններին։ Շատ պարզ օրինակ, որ երիտասարդ աղջկան նոր ամուսնացած կարող են աշխատանքի չընդունել զուտ այն պատճառով, որ դու գիտեք, կամուսնանաս, կգնաս վիզարցակուրտ եւ այլն։ Դա կարող է լինել օրինակի համար հաշմանդամություն ունեցող անձը, որին աշխատանքի չթունեն զուտ այն պատճառով, որ չունենան հարմարեցում այդ մարդու աշխատանքի համար։ Այսինքն ես կարծում եմ, որ շատ կարեւոր է, որ անդրադարձ է կատարվում տարբեր խմբերին եւ հասմիկ ասեց, որ դա վերաբերում է տարբեր խմբերին, բայց ես ուզում եմ ասել, որ եկեք նայենք այն պրիզմայով, որ խտրականությունը մի խնդիր է, որ վերաբերում է բոլորին եւ ես բոլոր շերտերին, եթե դուք կին եք, եթե դուք աշխատող կին եք, եթե դուք հաշմանդամություն ունեցող երեխա ունեք, եթե դուք ինքներդ եք հաշմանդամ, վերջի վերջո ցանկացած մարդ, աստված չտա իհարկե, բայց կարող է ցանկացած պահի հաշմանդամություն ձեռք բերել, դա վերաբերում է գրեթե բոլորին, գրեթե չկա մի խումբ, որը որ խտրականության զոհ կարող է չլինել։ Ես ասում եմ, որ դա մենք ֆիքս ենք եւ մեր հիմնադրամը փորձում է մեր այս ծրագրերին եւ մեր գործունեությանը նայել լայնորեն եւ փորձել ներգրավել բոլոր խմբերին։ Ներեցեք մի ճշտող հարց, դուք նշեցիք, որ ուսումնասիրություն եք կատարել, արդյոք կան պատճառները ձեր ուսումնասիրության։ Մենք ունենք երկու ուսումնասիրություն, մեկը եղել է էքսպերտային հարցում, այդ թվում կառավարության, պետական մարմինների աշխատակիցների հետ, թե արդյոք մարդիկ հասկանում են ինչ բան է խտրականությունը, եւ շատ հաճախ մարդիկ շատ նեղ են ընկալում խտրականությունը, ասում են, հա, խտրականությունը վերաբերում է օրինակ կրոնական փոքրամասնությունը եւ LGBT համայնքին, այնինչ դա շատ նեղ մեկնաբանություն է թե եզրի, թե երևույթի եւ թե հասկացությունների։ Դա նաեւ պատճառներից մեկն է, որ շատ շատերը հերքողական պոզիցիա ունեն։ Եթե մարդիկ ավելի խորը գիտակցեն, որ դա չի վերաբերում միայն ինչ որ խմբերի, դա վերաբերում է բոլորիս, ընդհանրապես բոլորիս, եւ այդ սիտուացիան է շատ շատ են, օրինակ ծեր մարդիկ, հա, կամ տարեց մարդիկ։ Գաղտնիք չի, որ Հայաստանում օրինակ 40-ից բարձր մարդկանց շատ դժվար է աշխատանք գտնել։ Եվս խտրականություն։ Դա ի՞նչ է, եթե ոչ խտրականություն է։ Գաղտնիք չէ, որ օրինակի համար ավելի ծեր մարդկանց բժշկական օգնություն կարող է չցուցաբերվել։ Հա, գաղտնիք չէ, որ օրինակ դպրոցում, գոյությունը եւ այլ տեղերում սոցիալական հիմքով կամ գույքային հիմքով հսկայական խտրականություն, բոլորս երեխաներ ունենք, որոնք որ դպրոց են հաճախում եւ շատ լավ գիտենք, որ ավելի ունևոր երեխաների հանդեպ վերաբերմունքը այլ է, ավելի չքավոր երեխաների հանդեպ վերաբերմունքը այլ է։ Դա ինչ է, եթե ոչ խտրականություն։ Դրա համար մեր մոտեցումը այն է, որ խտրականությունը պետք է լայնել շատ։ Դա առաջինը։ Երկրորդը, այս դեպքը ցույց է տալիս, այս դեպքը դա ուղիղ խտրականության մասին է խոսքը, հա։ Ուղիղ տեքստով գրված է, որ այս մարդիկ ազգի դավաճաններ են եւ հասկանել են հիմքը, բայց Հասմիկը շատ կարճ ակնարկեց, որ իրականում խտրականության տեսակները շատ բազմազան են։ Գոյություն ունի օրինակ ասոցիացված խտրականություն, օրինակի համար իմ ամուսինը հաշմանդամ է եւ ինձ աշխատանքի չեն ընդունում, որովհետեւ գիտեն, որ ես հաշմանդամ ամուսին ունեմ, կմտածեն, որ ես շուտ կգնամ գործից կամ կուշանամ դրա պատճառով, հա։ Օրենքի ընդունում է խտրականության դեպքում, ինչու՞ ասեմ, նախ եւ առաջ օրենքը պիտի սահմանի տեսակները խտրականության, որ բացի ուղիղ խտրականությունից գոյություն ունի օրինակի համար անուղակի խտրականություն, ասոցացված խտրականություն, վիկտիմիզացիա, սեգրեգացիա, տարբեր տեսակներ։ Հարցը ինչի՞ որ սահմանումը։ Հարցը այն է, որ ուղիղ խտրականությունը ինչ որ կերպ, տեսեք, հիմա փորձում են չնայած ոչ խտրականության գծով է վերջի վերջո վճիռը, բայց այնուամենայնիվ հնարավոր է հիմքեր ցույց տալ, ասել այստեղ խտրականություն կա։ Եթե դու չունես սահմանում, եթե դու չունես
հստակ օրենք, որտեղ որ սահմանված է, որ օրինակ ասոցացված խտրականությունը Եվս խտրականություն, եւս կարող եմ դատանում դավիճարկել։ Որովհետեւ գիտեք, եթե ինձ աշխատանքի չեն վերցնում, ինձ ոչ ոք չի ասում, որ ես քեզ աշխատանքի չեմ վերցնում, որովհետեւ դու 40 անց եւ ոչ շատ բարետես կին ես, հա? Դու չես կարող վիճարկել։ Եթե ես օպոզիցիայի միտինգներին եմ մասնակցում եւ ինձ աշխատանքից հեռացնում են, ոչ ոք չի գրում, որ ես քեզ ազատում եմ աշխատանքից, որովհետեւ դու գնում ես միտինգի, հա, բայց ակնհայտ է այդ հիմքը։ Եթե չկա նման օրենք, գոյություն ունեցող օրենսդրական ակտերով, որոնք բազմաթիվ են եւ մեր իրավական հետազոտությունը ցույց է տալիս, որ բավականին մեծ ցանկ կա, կա աշխատանքային օրենսգիրք, կա ընտանեկան օրենսգիրք, կա կրթության մասին օրենք, բազմաթիվ օրենսդրական ակտեր են, բայց այդ նյուանսները չեն ներառվում։ Եվ ինչ վերաբերում է ձեր հարցին նախարարության հետ, ասեմ, որ նախարարությունը այս պահին բավականին մեծ հետաքրքրություն է ցուցաբերում, նախարարը մասնակցում էր մեր այդ իրավական հետազոտության ներկայացմանը, համենանդեպս այնպիսի տպավորություն է, որ շահագրգռվածություն կա, մեր կողմից եւս կա շահագրգռվածություն աշխատանքը շարունակելու, նաեւ համագործակցությունը մեր կոլեգաների հետ, թե նոր սերնդի, թե իրավաբանների այս հավասարության ոչ ֆորմալ հա խորհրդի հետ, թե այլ կազմակերպությունների, եւ նորից եմ ուզում կրկնել այն թեզը, որ ես կարծում եմ, որ մենք շատ ավելի հաջողակ կլինենք, եթե ավելի մեծ ճակատով գնանք, եթե այստեղ լինեն թե կրոնական կազմակերպությունները, թե օրինակի համար հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանը, դա դժվար խնդիր է, որտեղ ինչպես Սերգեյը նշեց, շատ անգամ այդ խմբերի միջև էլ չկա սոլիդարություն, բայց եթե մենք ուզում ենք այս օրենքը ունենալ եւ մենք ուզում ենք էֆեկտիվ աշխատել, ես կարծում եմ, որ մենք պետք է բազան լայնացնենք եւ հասարակությանը, կառավարությանը բոլորին այն ուղերձ ուղարկենք, որ դա մի խնդիր է, որ վերաբերում է անխտիր բոլորիս։ Շատ շնորհակալ եմ, Իզաբելա, եթե ունեք ավելացումներ կամ խնդրեմ։ Ճիշտ ասած, ես չեմ ուզում Պանավիջի գործընկերոջ հետ մտնել, բայց իմ կարծիքով ես չասեցի խտրականության այդ շերտերն են մտնում խտրական, ես ասեցի հատկապես այդ շերտերը, ինչի համար, ես պարոն պարզ օրինակ ասեմ, ծերը կարող է դուրս գալ իր իրավունքը պաշտպանի, գնակագնի ազգային ժողովի դեմ, ասի, որ ես ծեր եմ եւ իրավունք ունեմ, այսինչի, բայց երբևիցե եթե ինչ-որ մի քաղաքացի, որը գնասի, ես նույնասեռական եմ եւ իրավունք ունեմ, կամ թրոշը բարձրացնի, հետ ոչ միայն կվերացնեն իրան, այլ նաեւ այնպես կանեն, որ մարդը արդագաղթի Հայաստանից, ավելի սուր է, ես խոսում եմ ավելի, կամ թմրամիջոց օգտագործողը դուրս գասի։ Բայց օրինակ, խտրականության մասին օրենքը, հակախտրականության օրենքը, որը մշակվեց մարդու իրավունքների պաշտպանի կողմից եւ պետք է ներգրավվեր ազգային ժողով, ինչ հետ է մեջ ավելացվեց նույնասեռականության, մի խոցելի խումբ ավելացեց ընդամենը, այդ օրենքը չհասավ ազգային ժողով, ինչի մասին է խոսքը, մտե ասեք, թե որ հաշմանդամը երբևիցե քրեակադարողական հիմնարկությունում չի ենթարկվում բռնության, չի ենթարկվում սեռական ոտնձգության, ես կարող եմ ասեմ, որովհետև ես ամիջապես այդ խմբի անդամն եմ, մտնում եմ քրեակատարական հիմնարկություններ եւ ես բազմից եմ ասել, բայց հաշմանդամի սպասքը չի տարանջատվում ուրիշի սպասքից, ի տարբերություն նույնասեռականի, հաշմանդամ ունեցողի համար նորմալ ծառայություններ մատուցվում են, բայց ի տարբերություն նույնասեռականի, ինչի մասին մենք խոսում ենք, ավելի ինչև է, լավ, օրենքի հետ կապված միանշանակ պատրաստակամությունը շատ ողջունելի է Եվրասիայի համագործակցության հիմնադրամի կողմից իրականացվող ծրագրերի բոլոր կազմակերպությունների, ովքեր որ աշխատում են այս ոլորտում, բայց նաև պետք է մենք հիշենք, որ կա վիզայի դուրացման մասին ռեժիմի մասին համաձայնագիրն է ստորագրվել եւ դրա արդյունքում պետք է ունենա Հայաստանի Հանրապետություն, մենք ունենք պարտավորություններ, մենք այսօրվա գործող եւ մեծամասնություն կազմող ազգային ժողովում մեծամասնություն կազմող կուսակցությունը, այդպես եմ ասում, ես որ պարզ լինի, դյուրացրել է համաձայնագրեր է ստորագրել բավականաչափ, որի մեջ նաեւ կա այս բոլոր խմբերը, ի դեմս նաեւ նույնասեռականների։ Շատ
Լավ, շնորհակալ եմ։ Ես մեկ հարց ունեմ կապված այս օրենսդրական կարգավորման հետ իհարկե։ Այստեղ շատ խոսվեց, որ անհրաժեշտությունը կա, հա, օրենքը մշակելու եւ ընդունելու, բայց այնուամենայնիվ մենք խնդիրը կանում ենք նրանում, որ մենք գործունենք հասարակության մտածողության հետ եւ նաեւ մենտալիտետի հետ, հա։ Եթե անգամ նման օրենք լինի, այդ դեպքում կիրառման տեսանկյունից, հա, որքանով դա հեշտ կլինի իրացնել, որովհետեւ այնուամենայնիվ մենք ապրում ենք այնպիսի մի հասարակությունում, որտեղ հենց մարդկանց, քաղաքացիների մտածողությունից են գալիս այդ խնդիրները։ Ասեմ, այդ քննարկումը կար եւ նաեւ նախարարը դրան անդրադարձավ։ Դա երկստեք process է։ Մի կողմից պետք է լինի օրենք, որը պետք է աշխատի, մյուս կողմից մենք բոլորս հասարակական կազմակերպությունը աշխատում ենք հասարակության հետ, որպեսզի այդ օրենքը իրար համապատասխան։ Եթե չկա օրենք, անհնար է դատարանում ինչ-որ որոշակի արդյունքների հասնել։ Մյուս կողմից, եթե չկա աշխատանք հասարակության հետ, օրենքը միշտ կմնա թղթի վրա։ Այսինքն, դա բոլորիս համար երկար ճանապարհ է, ես կարծում եմ, որ բացի պարտավորություններից, դա մեր բոլորի հարցն է, մեր բոլորի խնդիրն է, եւ այստեղ խնդիրը ինձ համար անձամբ ոչ այնքան այն է, որ Հայաստանը պարտավորություն ունի, այնինչ ինչ ինձ թվում է դեռ վերջնական ձևակերպվածը չի, այլ հարցն այն է, որ մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ուզում ենք, որ Հայաստանի բոլոր քաղաքացիները ունենան ոչ միայն հավասար իրավունքներ, այլ նաև հնարավորություններ, ինչը վերաբերում է նույն ասերականներին, վերաբերում է բոլորին, այսինքն թղթի վրա բոլորս ունենք հավասար իրավունքներ։ Ամբողջ հարցն է, թե կարող ենք արդյոք մենք հավասարապես մեր իրավունքները կիրառել, թե չէ։ Շնորհակալ եմ, խնդրեմ Հասմիկ, ձեր տեսակետը կիրառման տեսանկյունից օրենքի որքան շատ իրատեսական լավ հարցեր իրականում, որը կարող է տրվել ոչ միայն խտրականության օրենքի ընդունման պարագայում, այլ նաև մեր օրենսդրական պրակտիկան տեղ ունեցող ցանկացած բարեփոխման եւ փոփոխության առումով շատ փոքր ուղղակի օրինակի առումով ասեմ, նույն զուգահեռ մենք այս պահին ունենք քրեական ոլորտի, քրեական օրենսգրքի եւ դատարանության օրենսգրքի բարեփոխումներ, որոնք դեռ այլ հարցություն տամ եւ կրկին այդ հարցն է ցակում, ինչքանով է հասարակությունը պատրաստ այդ փոփոխությունը տանել, կամ քաղաքացիական իրական ոլորտում ինչ-որ նոր ինստիտուտներ են ներդրում։ Այսինքն, այս ամենի մեջ ասել, թե քաղաքացին ինչքանով է պատրաստ այդ փոփոխությունը կրել եւ նպաստել դրա պրակտիկ իրարմանը, դա կրկին բոլորիս ուսերին է դրված եւ լրացի ջանքեր է պահանջում, որովհետեւ պետք է լինել նաեւ անկախ հավարկածից, որ վերջիվերջո ցանկացած բան, եթե մենք անում ենք, իսկ սկզբանը նախնական քայլը պետք է լինի այն, որ մարդիկ, սովորական քաղաքացին, ոչ փաստաբանը, իրավապաշտպանը կամ նեղ մասնագիտացված կոնկրետ մասնագետ ոչ միայն նա գիտակցի, այլ սովորական քաղաքացին գիտակցի, որ այդ ամենը արվում է իր շահերից ելնելով ի պաշտպանության իրեն։ Եթե քաղաքացին հասկանա, որ խտրականության մասին օրենքը ընդունվելով իր մի շարք իրավունքներ եւ շահեր, որոնք նախկինում խախտում են եւ նույնիսկ դրանց մասին չերել բարձրաձայնվում, ինքը նույնիսկ չերել գիտակցում, որ այդ հնարավորությունից զրկվել է, իրականում խախտում է եւ նա կարող է արդյունավետ մեխանիզմով մտնել եւ արդյունավետ պաշտպանություն ունենալ, ապա այս օրենքը ունենալուց եւ պրակտիկան գրանցելուց հետո միգուցե ժամանակի ընթացքում փոփոխություն կլինի, այսինքն պետք է աշխատել զուտ գիտակցական մակարդակի վրա փոփոխություն անել եւ պատրաստակամությունը մտցնել, զուգահեռ աշխատել եւ նպաստել այդ փոփոխությանը եւ ինչու՞ չէ նաեւ կիրառմանը։ Շատ լավ, խնդրեմ ձեր տեսակետը օրենքի կիրառման տեսանկյունից, հա, եւ այդ զուգահեռ աշխատանքները տանելով եւ հասարակության հետ եւ օրենսդրական դաշտում փոփոխություններ կատարելու համար։ Օրենքի անհրաժեշտությունն իսկապես կա, հենց այս գործով արդեն իսկ երևաց, որովհետեւ բավական դժվարին աշխատանք է, ես ստիպված եղա համեմատական իրավունքներ ներկայացնել, կոնկրետ Մոլդովայի օրենքը, այլ Վրաստանն է ընդունել, բացի մի հետ պրակտիկան, որոնք հստակորեն սահմանում են, թե խտրականության ինչ տեսակներ կան, մեր դեպքում ական այդպես սեգրեգացիան հետապնդում է, ես բոլորը ներկայացրել եմ, սակայն մենք չունենք օրենք, որը կսահմաներ, թե կոնկրետ այդ տեսակները որոնք են, որպեսզի դատարանը կարողանա կիրառել այդ օրենքը, եւ սա մեծ խնդիր է իրականում։ Ինչ վերաբերում է հասարակության ընկալմանը, միանշանակ համաձայն եմ իմ գործընկերների հետ, այստեղ ուղղակի կուզենայի շեշտեմ անձամբ տանելով նման գործ, թե ես ինչ եմ զգացել, հա, երևի ճիշտ կլինի, ես ես մասով խոսեմ։ Տարբեր էր մոտեցումները կապված հասարակական տարբեր խավերի հետ։ Ասեմ ձեզ, ի տարբերություն մի շարք պաշտոնատար անձանց կամ այլ կարգավիճակ ունեցող անձանց, հասարակ քաղաքացին ավելի նորմալ էր ընդունում
որ ես կարող եմ օրինակ նույնասեռականների շահերը պաշտպանող անձանց իրավունքները ներկայացնեմ դատարանում, ու իրանք որևէ խնդիր այդ մասով, պաշտպանված հիմքի մասով եմ ասում, խոսքը կոնկրետ նույնասեռականների շահերի մասին, հա, որովհետև իրականում ամբողջ գործի խնդիրը հենց այդ էր։ Եթե այլ խնդիր, ես ասենք այլ պաշտպանված հիմքով գնայի, օրինակ Իզաբելլայի ասած աշխատանքի իրավահարաբերությունների հետ կապված, հա, այստեղ մոտեցումը մեր հասարակության ուրիշ կլիներ, բայց հաշվի առնելով, որ այստեղ նույնասեռականների շահն էր, մի քիչ այլ էր մոտեցումը։ Ի սկզբանե, օրինակ նոր սերունդի գործով ակնհայտ էր, թե երբ որ ես բարձրաձայնեցի, որ համասեռամոլ բանի մեջատելություն է պարունակում և չի թույլատրվում օգտագործել, բոլորի համար զարմանք էր։ Ամեն դեպքում ես գործով արդեն դատարանը նշել է, որ դա իսկապես չի կարելի թույլատրել այդ բառը։ Հասարակ քաղաքացին իրականում խնդիր չի տեսնում, անձամբ ես չեմ ընկալել, բայց այլ է մոտեցումը, օրինակ պատգամավորների շրջանում, այլ է մոտեցումը անձանց մոտ, ու այստեղ, հա, այստեղ հարց է առաջանում, թե ես մարդկանց ընկալման հարցն է, թե կոնկրետ ինչ-որ դիտավորություն կամ նպատակ կա։ Կոնկրետ մեր դեպքում մեր պատասխանող իրավունքի մեդիա ՍՊՀ-ն, հա, ես բազմիցս ունեմ գործերով, երկու գործով է տանում եմ հենց այդ ուղղվածությամբ, որ կոնկրետ դիտավորություն կա, կոնկրետ դիտավորություն, այսինքն կոնկրետ քաղաքականություն է իրականացվում հենց նույնասեռականների շահերի հետ կապված։ Եվ այստեղ եթե հաշվի առնենք, որ մեխ են հանդիսացել իրավապաշտպանները, որոնք այդ բոլոր մարդկանց իրավունքներն են պաշտպանում, այդ թվում նաև նույնասեռականների, մենք կհասկանանք, որ այստեղ ժողովրդի ձով ասած, իրանք մի ձեռքով երկու ձմերուկ են բռնում, հա, պաշտպանին հեռացնելով միաժամանակ արդեն անպաշտպան է մնում հենց նույնասեռական ինքը։ Այստեղ կա մի խավ, որը դատական պրոցեսի ընթացքում չէր բարձրաձայնվում որպես տուժող, այսինքն ուղղակիորեն չէր բարձրաձայնվում, բայց ինքը իսկապես վտանգված է այս հոդվածի հրապարակումից հետո։ Իմ մոտեցումը այսպեսին է, կար նաև ասեմ ձեզ, շատ իմ ծանոթ, ասենք փաստաբաններ անգամ, ինչ ես օրինակ պաշտպանում եւ այլն, բայց ընդհանուր սովորական մարդիկ այդ ձեր չեն ավելի հանդուրժող, ավելի հանգիստ մոտեցում։ Հասկանալի է, եթե հավելելու անհրաժեշտություն կա, խնդրեմ Արման կամ Սերգեյ։ Միանշանակ կարելի ասել, այստեղ մի քանի գործոններ կա, դա ամենաառաջինը քաղաքական կամքն է։ Եթե լինի քաղաքական կամք, որը մենք շատ լավ գիտենք, մեկը մեկի հետ կապված է քաղաքական կամքը, դա նաև կապված է դատական ոչ ազատ համակարգի հետ, բայց փառկաստու ցույց տվեց փորձը, որ մեր դատավորը ավելի քաղաքակիր ժողովրդավար կդնվավ, հա, անկախ լիբերալ, բայց ամենայն դեպքում ի՞նչ է, քաղաքական կամքը առաջնայինն է։ Երկրորդը դա նույնիսկ ոչ բաց առաջնային, դա օրենքի ունենալն է, հատրագանության հետ կապված ԶԼՄ-ների ճիշտ աշխատանքն է, այսինքն ԶԼՄ-ների լուսաբանումը։ Մենք այստեղ ունենք շատ մեծ խնդիր եւ ռուսական քարոշչական մեքենայի աշխատանքը Հայաստանի Հանրապետությունում, դա է։ Մենք ինչ ունենք Ռուսաստանում այսօր, նույնը փորձում ենք տեղադրել Հայաստանի Հանրապետությունում։ Այսինքն օրենսդրական, սկսած օրենսդրական, ավարտած ժողովրդի հանդեպ այդ կատ մարդկանց խտրականության ենթարկելը, դա հասարակական կազմակի, ովքեր իրավապաշտպան կառույցների հանդեպ խտրականությունը, մենք գիտենք, որ Ռուսաստանում ինչ հակակրանք կա իրավապաշտպան կառույցների, դա խտրական խշերդերի մասին խտրականությունը, դա միջազգային կազմակերպությունների հանդեպ ունեցած դիրքորոշումը, նույնը կիրառվում է այսօր Հայաստանի Հանրապետությունում։ Հիմա եթե գիտեք, նաև ընդունվեց Ռուսաստանում մեկ օրենք, որով կարող են միջազգային կազմակերպությանը ասեն, որ ինքը անցանգալի գործակալներ է։ Ես վախենում եմ նման օրենք նաև մենք շուտով ունենանք Հայաստանում։ Խնդրեմ Արման, եթե հավելեմ այս ամենը, պարզապես ցանկանում եմ նշել եւս մեկ անհրաժեշտության մասին, իհարկե միանշանակ ողջունել եւ բոլորս աշխատում ենք այն ուղղությամբ, որպեսզի օրենքը ինչքան հնարավոր է ընդունվի մեր հանրապետությունում, սակայն բավականին մեծ անհրաժեշտություն կա եւ ես դեռևս ներկայումս բավականին քիչ եմ գնահատում այն կազմակերպությունների քայլերը, ովքեր աշխատում են հասարակության հետ բարձրացնելու իրավագիտակցությունը եւ
ընդհանրապես ուսուցանելու խտրականության եւ դրա հետևանքների մասին։ Այսօր ինչքան անենք, դեռևս համարում եմ քիչ եւ մենք դեռևս ավելի շատ պետք է անենք եւ աշխատենք հասարակության հետ, հասարակության անդամների հետ, որտեղ ինչպես Իզաբելան նշեց, խտրականությունը միանշան ուղղակիորեն կամ պարզապես հասցացված կերպով կարող է առնչվել յուրաքանչյուրից եւ այսպեսի միասած հասակ, քանի դեռ խնդիրը մեր մաշկին չի առաջվում, մենք չենք կարծում, որ դա մեր խնդիրն է, հա։ Այստեղ այո, պետք է պարզապես աշխատել իրավագիտական, ինչու՞ չեն ներկայացան մակարդակի բարձրացման ուղղությամբ հասարակության շրջանում եւ փորձելու բացատրել, որ այո, խտրականություն ասված տերմինը եւ հասկացությունը դա պարզապես մի փոքրիկ այսպես լիմիտավորված հասկացություն չէ, այլ բավական մեծ եւ լայնածավալ հասկացություն է, որը իր մեջ ներառում է յուրաքանչյուրիս։ Շատ լավ, շնորհակալ եմ շատ։ Այսպիսով ամփոփելով մեր այսօրվա քննարկումը, կխնդրեմ, որպեսի մարո դուք ներկայացնեք հետագա քայլերի մասով, հա, դատական գործընթացների հետ կապված այդ ապելության եւ խտրականության հրահարման ապացույցների, հա, ներկայացման մասով եւ նաեւ դուք օրենսդրական նախագծի, հա, պատրաստման համար ձեր հետագա քայլերը նախարարության հետ ինչ ուղղությամբ եք տանելու, խնդրեմ։ Շատ լավ։ Ուրեմն արդեն իսկ բազմիցս նշվեց, որ այս վիճակը իհարկե շատ մեծ ձեռք բերում է։ Ես շնորհավորում եմ դատարանի կազմին, շնորհում Հայաստանի Հանրապետությանը մեզ բոլորիս նման վճիռ ունենալու համար, իսկապես մեծ ձեռք բերում է, բայց այնուամենայնիվ ունենք, ինչպես Արմանն ասեց, բավական մեծ անելիք ունենք եւ այն հիմնական նպատակը, որը սպասվում էր, ակնկալիքը, որը մենք ունեինք այս գործից, մենք չենք ստացել։ Խոսքը հենց այդ ապելության խտրականության փաստի հաստատումն է, որ ակնհայտ է եւ մեր նպատակը լինելու է շարունակել պայքարն այդ ուղությամբ հետագա ատյաններում եւ տեսնենք ինչի կհասնենք։ Շատ լավ, շնորհակալ եմ, խնդրեմ Իզաբելա, կոնկրետ մեծ գայթակղություն ունեմ հաշմանդամություն ունեցող անձանց մասին խոսելու, որովհետեւ իմիջիալոց այդպիսի հետազոտություններ են արել իրանք, լայվ ծրագիրը, որ մարդիկ, երբ որ ասում են հաշմանդամություն ունեցող անձիկ, միշտ պատկերացում են հենաշարժական խնդիրներ ունեցողներին, բայց օրինակ նույն տխրահարչակ Ինգա և Անուշ Աշակյանների խոսքը, երբ որ նույնասեռականներին համեմատել է հոգեկան հիվանդների հետ, այդտեղ շատ ավելի խորը խտրականություն կա, քան առաջին տպավորությունից հնչում է։ Ինչ վերաբերում է մեր աշխատանքին, մենք փորձելու ենք նոր նախագիծ գրել օրենքի նախարարության հետ համատեղ, նախարարության հետ քննարկումների միջոցով, բայց ես կարծում եմ, որ միջև այսօր էլ մենք բավականին բաց ենք աշխատել բոլորի հետ եւ այդ փուլում նաեւ հասարակական կազմակերպությունների, փաստաբանների, բոլոր հետաքրքրված կողմերի հետ կաշխատենք, նաեւ աշխատելու ենք լրատվամիջոցների հետ, փորձելու ենք այդ ուղղությամբ եւս աշխատանքներ տանել։ Նաև ես շատ հույս ունեմ, որ Ավետիք Իշխանյանը, Հայաստանի Հայցինյան կոմիտեն մի շարք տրեյնինգներ այլ խտրականության վերաբերալ մարզերում, հույս ունեմ, որ այդ աշխատանքը ևս կշարունակվի, եւ ելեմ ասում, ես կարծում եմ, որ հաջողությունը թե այս օրենք ունենալու եւ թե այս օրենքը կիրառելու դա միասնական ջանքերն են Հայաստանի քաղաքացիական հասարակության եւ մեր ընդհանուր շահն է։ Դա ես կարծում եմ շատ կարևոր է, որտեղ Սերգեյն Քևս ես տեսել եմ շատ լավ հետազոտություն են արել, որտեղ վերջից են տալի, որ այլ իրավապաշտպաններ օրինակ խստնում են կամ մեծ ցանկություն ունեմ համագործակցելու LGBT կազմակերպությունների հետ։ Ես կարծում եմ, որ դա մի հարց է, որը ևս պետք է հարթահարվի, եւ մենք որպես քաղաքացիական հասարակություն դեռ իրար մեջ աշխատելու բավականին մեծ գործ ունենք, եւ ես հույս ունեմ այդ համագործակցությունը կշարունակվի։ Շատ լավ, շատ շնորհակալ եմ բոլոր բանախոսներին քննարկմանը մասնակցելու համար։ Ես պարզապես հիշեցնեմ մեր գործընկերներին, որ այսօր մեդիա կենտրոնում Պատերազմի եւ Խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակը հանրային լրագրության ակումբի հետ համատեղ անցկացրեց քննարկում խտրականության դեմ օրենքի ընդունման անհրաժեշտությունն ու խտրականության դրսևորումները Հայաստանում թեմայով, եւ մեր քննարկման բանախոսներն էին Նոր Սերունդ Մարդասիրական ՀԿ-ի ղեկավար Սերգեյ Գաբրիելյանը, Նոր Սերունդ Մարդասիրական ՀԿ-ի աշխատակից Արման Սահակյանը, Արման Սահակյանի փաստաբան Մարո Խաչատուրյանը, Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների ՀԿ-ի իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Հարությունյանը եւ Իզաբելա Սարգսյանը, Եվրասիա համագործակցություն հիմնադրամի ծրագրերի ղեկավար։ Շնորհակալություն եւս մեկ անգամ մեր հրավերը ընդունելու համար եւ բազմաբովանդակ քննարկում անցկացնելու համար հաջողություն։